Իրականում բնակիչների չիմացության խնդիրն է եղել, այնտեղ եղել է, որ մարդ ինքը իր գրիչով է եկել, սենց, կամ ծրարը ճիշտ չի կարողացել դնել, բայց հանձնաժողովը շատ ակտիվ է, շատ արագ արձագանքում են, շատ արագ խնդիրները լուծվում է։ Որպես այդպիսին խնդիրներ չի նկատվել, կուտակումներ չունենք այս պահին, երևի չենք էլ սպասում, որովհետև հոսքը շատ թեթև է։ Իսկ այ մասնակցության հետ կապված ինչպես նկատում են, որպես այդպիսին ակտիվությունը այդքան մեծ չէ։ Ոչ այդքան մեծ։ Այս պահին քանի ընտրող է մասնակցել, 134 էր, եթե չեմ սխալվում, 10 րոպե առաջ եմ ճշտել։ Նշեցին, որ 200-ից ավելի։ Հա, դե ես ժամը 1 եմ ճշտում, տենց կոնկրետ ֆիքսված չեմ կարող մեկու մեջ ճշտեմ։ Իմ տվյալներով 134 էր, երևի մի կես ժամ 40 րոպե առաջ։ Իսկ օրինակ ինչպես կգնահատեք, նորմալ է ժամի։ Ոչ նորմալ է, չէ, ոչ, նորմալ չի, բայց ոնց որ թե տեղի բնակիչները արձանագրում էին, որ 3-ից 4-ից հետո հոսք կլինի, որովհետև մարդիկ ինչ-որ գյուղացիական աշխատանքներով են զբաղված ու օքեյ ա, որ այս պահին այսպես է, էլի։